Հաշվի առնելով քաղաքացիներից ստացվող բազմաթիվ խնդրանքներն ու առաջարկները, պաշտպանության նախարարությունը կազմակերպում է մարտական հրաձգության դասընթացներ, որոնց մասնակցելու են զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները։ Դասընթացները ներառելու են հրաձգության տեսական, ինչպես նաև գործնական պարապմունքներ մարտական զենքով։ Առաջին փուլի հերթագրումն իրականացվելու է Երևան քաղաքի բնակիչների համար հոկտեմբերի 17-ից 30-ը ներառյալ։ Այս փուլում մասնակցության առաջնահերթությունը տրվելու է իգական սեռի ներկայացուցիչներին։ Հաջորդ փուլերով դասընթացներ կանցկացվեն նաև հանրապետության մարզերում։ Դասընթացներն անվճար են։ Մասնակիցների հարմարավետության համար անցկացվելու են հանգստյան օրերին՝ շաբաթ և կիրակի։ Մասնակիցներն ապահովվելու են սննդով։ Դասընթացներին մասնակցելու համար անհրաժեշտ է նախապես գրանցվել՝ զանգահարելով 010-42-78-48 հեռախոսահամարով երկու շաբթի ի ծուրփաթ ժամը 9:00-ից 18:00 կամ գրանցվել առցանց։